Հիվանդանոցում էի։ Աղջիկն է հիվանդանոցում։ Հա, ու պատճառը հենց ձեր շահախոնցների տղեն է։ Ոնց թե։ Մարդիկ որոշել են, որ գան Շահախոսների տունը ու փնտրեն իրանց աղջկան։ Առանց հարցնելու, որ կարող է ես հունից դուրս գամ ու իրանց պահվածքի համար էս տնից դուրս չպրտեն։ Հա, մի հատ փորձիր։ Մամ։ Մնացել են հիվանդանոցում։ Հաստատ մեր տղայի հետ չի։ Առավել եւս, որ մեր տղայի հետ չի, ուրեմն ավելի պիտի անհանգստանանք։ Բա եթե ուզում ես գնա, հետները մանարի տես ուր է հարսիկդ։ Ինչ էի այդ անտեր զենքը վերցրել ու ժամերով խոսում, միանգամից կրակելու փոխարեն։ Եղբայրդ փակի տակ ա մենակ իրա խելքից։ Ոչ մեկը մեղավոր չի, առավել եւս Հենրին։ Իմ ներկայությամբ հերիք ա դրան պաշտպանես։ Դու լրիվ ես գժվել։ Ես չեմ, Մերի, բայց ոնց որ դու ու Սեմը լրիվ գժվել եք։ Հենրին ձեզ անշահախնդիր օգնեց, իսկ դուք երկուսով չգիտեմ ինչ ձև եք ձեզ պահում։ Ո՞վ ես դու, որ Մերիի հետ ես տոնով ես խոսում։ Իսկ դու ո՞վ ես։ Վերջին զանգ։ Այսօր Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին եւ ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր եւ վայելիր լավագույնը։